Смотри, դու 35 տարեկան աղջիկ ես, շատ հաջողակ, գործում հաջողած, լիք փող աշխատող, ու single։ Այս երկու փաստերի միջև որևէ կապ կա, թե չէ։ Ուղիղ։ Ահա։ Բացեմ։ Շարունակի, անպայման։ Իհարկե հաջողակից հաջողակն էլ կա եւ շատ փող աշխատողից շատ փող աշխատողն էլ կա միշտ, բայց քանի որ իմ անձի շուրջ ենք հիմա խոսում, Հայաստանի իրականության մեջ, այստեղ ինչ եմ շեշտադրում Հայաստանի իրականությունը, որովհետեւ երբ որ հայկական իրականության մեջ, ես չգիտեմ դրսում Եվրոպաներում եւ այլ աշխարհամասերում ոնց, բայց հայ իրականության մեջ աղջիկը ով կայացած է ոչ միայն աշխատանքային ոլորտում, այլ իր ինքնաճանաչության, ինքնագնահատականի այդ ասպարեզներում եւ այդ ամոթը կարողացել է գեներացնի, որ ստանա այն կերպարը որպես աշխատող, որպես զավակ, որպես կին, որպես աղջիկ, մի քիչ դժվար է, ինչի, որովհետեւ մեր իրականության մեջ մի քիչ պոպուլյարներ են աղջիկները, ովքեր հեզ, խոնար, առավոտ ժամը 9-ին գնում են գործի, ժամը 6-ին գործից տուն են գալիս, ինչ-որ կոկիկ կերպարներ են։ It's not about me, էդի հաստատ տենց է, ես տեսակով ավելի ակտիվ եմ, ավելի խարիզմատիկ եմ, ինձ գրավում է ավելի drive-ը ու կյանքի այդ пассивության пассив մոդելը իմ մասին չի եւ դա շատ հաճախակի վանող է նաեւ վանողը աղջիկ ով կարող է ցանկացած տղամարդուց ավելի շատ աշխատել եւ աղջիկ ով ցանկացած տղամարդուց ավել գումար կարող է աշխատել երբ որ գալիս է հարաբերությունների փուլ այդ ամեն ինչը հարցադրում է այսպեսին նա լինում կամ զիջվում է այսինքն դու մի քայլ ետ ես դնում կամ այդ հարաբերությունները ուղղակի չեն ստացվում որովհետեւ տղամարդիկ, չգիտեմ, մենք խոսում ենք հայերի մասին, տղամարդիկ միշտ ճնշված են, օրինակ իմ կողքին ես զգացել եմ, որ միշտ ճնշված են լինում, որովհետև իմ դոմինանտությունը իրանց միշտ վախեցնող է, իրանք համար գրավիչ եմ, իրանց համար սեքսուալ եմ, իրանց համար ցանկալի եմ, իրանք ամեն ինչի պատրաստ են հասնեն, շփվեն, չգիտեմ, մի հատ դեյթի գնան եւ այլն, բայց այդ ինքնուրույնությունը եւ այդ ինքնաճանաչումը միշտ խանգարում է, որ իրանք մի քայլ ավել գնան հարաբերություններ, որտեղ վախենում են պարզապես։ Ուժեղ կանանցից վախենում են, ուժեղ աղջիկներից։ Բայց ասում հասկանամ, օրինակ ինչն է վախենալու, ինչ որ մի իրավիճակում, ինչ տարբերություն կա, հա, պատկերացնենք այդ քո ասած հեզիկ կերպար աղջկա, ավելի ավանդական հայ աղջկա, ու վերցնենք քեզ։ Այդ ինչն է այդ էական տարբերությունը։ Դու ուրիշ ձև ես վարվում, դու ուրիշ ձև ես պատասխանում, դու ուրիշ ձև ես սիրում միգուցե, ի՞նչն է խնդիրը։ Երբ որ դու քեզ ես ճանաչում, դու նաև քո հետ շփման այդ ձևաչափերը ունես։ Ես գործընկեր ունեմ, որ ունեի, հիմա այլ գործընկերս չի, բայց լավ ընկերս է։ Իր կինը բավականին հաջողակ աղջիկ իր ոլորտում մասնագիտական աշխատավարձի վերանայում էր եղել իր մոտ ու բարձրացրել էին աշխատավարձը ու իր ու ամուսնու աշխատավարձերը տարբերություն էր զգալի եղել ու այդ գործընկերս տղա շես տվայտանքների մեջ ասում ինչ ա եղել ինչ ես լարված ասում պետք է մտնեմ մեր վերադասի մոտ ասեմ աշխատավարձս X գումար է ասում այդքան վերանայի ասում ինչ հենց այդքան էլ օրինակ չես ասում 50% 30% կոնկրետ թիվ ես ասում ասեց որտեվ կնոջս աշխատավարձը վերանայել են Հիմա ինքը ինձ այդքան ավել է ստանում։ Ես որպես տղամարդ չեմ կարա դա անցալեմ։ Ու ցավոք այդ միանգամյա դեպք չի եւ միայն այդ դեպքով չի։ Դա համատարած բնույթ կրող երևույթ է հայ իրականության մեջ, որովհետեւ տղամարդիկ, ես չգիտեմ իրենց ոնց են դաստիարակում, այդ շղթան ոնց է անցնում, իրենց գենետիկորեն ոնց որ համոզում են, որ դու քո կինը չի կարող օրինակ քեզանից ֆինանսապես ավելի անկախ լինի, քան դու, որովհետև իրենք կարծում են, որ կինը երբ որ ֆինանսապես ավելի անկախ է, ինքը իր կոպիտ եմ ասում, բայց իր լեզուն ավելի երկար է, բայց իրականում դա կա, չէ։ Իրականում ես ոնց եմ էլի պատկերացնում, ես չգիտեմ վաղ իմ կյանքում ոնց կլինի եւ թերևս ես շատ կուզեմ ամուսին ինձանից շատ աշխատի, ակեղծ եմ ասում, որովհետեւ իմ գումարն է, իր գումարը մեր բոլորի գումարն է, որ ծախսելու է։ Ինձ ամենը չսիրած այդ կոնցեպտը։ Բայց շատ հարմար կոնցեպտ է։
ինքը սխալ է, տոքսիկ է։ Տոքսիկ կա, բայց ձեռնդ տոքսիկ է։ Ումա դեռնտո։ Ինձ։ Չէ, ես կարծում եմ, երբ որ տղամարդը տան մեջ շատ է աշխատում, գումարային տեսանկյունն ենք հիմա խոսում, ինքը ավելի ինքնավստահ է, որովհետև կներեք տղամարդուն գումարը ինքնավստահ դարձնում է։ Ես այդ զգացել եմ եւ դրանում գրեթե շատ վստահ եմ։ Էգոն մի քիչ Հա, էլի իրան տղամարդու բարձացնում է, էլի։ իսկ իջացնում է, երբ որ հանկարծ տարբերությունը ոչ իրար։ Հենց այդ է խնդիրը, որ ինքը բայց может быть տղամարդու որակների հետ կապ ունի։ Անկեղծ ասած տարբեր որակի տղամարդկանց հետ այդպես շփում ամեն դեպքում եղել է, ոչ անձնային շփում, գործընկերային շփում, ընկերական շփում, այդ միտքը բոլորի մոտ դոմինանտ է։ Երևի ինքնաճանաչումից առաջ անցած հարց է, էլի, որ ինձ մի անգամ ասեցին քո գրաֆիկով ապրող աղջկա հետ չի կարելի ընտանիք կազմել։ Ապրել չի կարելի քո գրաֆիկով ընդհանրապես։ Բայց հիմա մի քիչ ավելի գոհ եմ քո գրաֆիկից, առաջ Հա, նայ փուլերա, ցանկացած մարդ, ցանկացած single մարդ իր կյանքում անցնում է շրջաններ։ Երբ որ դու օրինակ 20 տարեկանում ամուսնանում ես, քեզ շատ հնարավորություն տրված չի այս կյանքում։ Դու միանգամից այդ ընտանեկան ֆորմատի մեջ ես ձևավորվում։ Կին, քո ինքնաճանաչումը հենց լինում է չերես պրիզմա կին լինելու։ Ապրես, որ դու ընտանիքի մայր ես, հոգսակիր նամանավանդ Հայաստանում, այդպես հոգսով, երեխաներով եւ այլն ամուսնով։ Բայց երբ որ դու ավելի հասուն տարիքում ես փորձում գնալ այդ ընտանեկան հարաբերություններ, դա լրիվ պատկերը այլ է, լրիվ այլ է։ Դու անցել ես մի հատ ճանապարհ այդ փուլերը 20-ի, 25-ի, 28-ի, բոլոր կրիզիսները անցած, հասել ես 35-ին, հեսա շուտով 36-ին, դժվար է որ քո կյանքում հայտնվի մեկը ու քեզ 20 տարեկանում երբ որ քեզ ինչ որ բան ասեն դու ավելի ֆլեքսի ես էդի ընդունելու, էդի ոնց որ կարիկտիրովկա անելու կոդ այդ հարաբերություններ 35-ում դա շատ դժվար է 35-ում ով որ կհայտնվի քո կողքին եւ ով որ կհայտնվի քո կյանքում ինքը քո հետ պետքա հարաբերությունները կառուցի հավասարի վրա եւ այստեղ չեմ խոսում կին տղամարդ հավասարության մեջ չէ հարաբերության հավասարության մասին եմ խոսում որովհետեւ 35-ում դու սովորել ես որ ինքնուրույն պետքա մտածես, ինքնուրույն քո խնդիրները լուծես, քո մեքենայի անիվները տանես ինքնուրույն փոխես։ Երբ որ քո կյանքում հայտնվում է մի քիչ կենցաղայնացնեմ, էլի, հայտնվում է տղամարդ, ով որ ծանր է տանում, որ դու տարել ես քո մեքենայի անիվները փոխել ես, դու ասում ես, «Կախել ես տենց եմ սովոր»։ Ես ինքս այդպես արել եմ։ Ես դու հիմա հայտնվել ես, օքեյ, լավ է, ես շատ կուզեմ, որ դու իմ մեքենայի անիվները դու տանես փոխես, բայց մենք պետք է այդ ձուլման process-ը անցնենք, հա, էլի ես չեմ կարա կամ այդ դու որ սովորես, որ դու քո ծախսերն ես անում, դու քո համար ամեն ինչ կարաս առնես, դու քո համար ծաղիկել կարաս առնես, դու կարաս լավ սրճարան գնաս, լավ ներկայացում, ավտո էլ կարաս առնես, տուն էլ կարաս առնես, մեկ էլ հայտնվում է մեկը, ասում է թույլ տուր ես վճարեմ։ Ասենք կամ դու ես այդպես վերջերս մի հատ դեպք եղավ, մարզ էի գնացել, այդպես լավ օր անցկացնելու համար, մի հատ երեխա փողոցում այդպես բաներ, դաշտից հավաքած ծաղիկներ էր վաճառում, ում հետ որ գնացել էի, ասի կանգնես այս ծաղիկը առնեմ, որտեվ ես ամբողջ կյանք սովորեմ, որ ես առնեմ։ Մենք կանգնեցինք, ինքը վճարեց ծաղիկը առնենք, ճանապարհին գնում ենք, ես զգում եմ, ասեցի ինչ-որ էս մտքեր, էս գալարվում է, ասենց, ասում բան է, ասում է, օրինակ ես քո կողքը, դու ինձ ասում ես, կնի ես այդ ծաղիկը առնեմ։ Ասում լսի, օքեյ է, որ դու առաջ է ծաղիկը։ Ասում է, ինձ անհանգստացնում է այդ միտքը, որ դու ասում ես, կնի ես այդ ծաղիկը առնեմ։ Ասում, օքեյ, լավ է, որ հայտնվել ես կյանքում, ես կարաս ծաղիկը արդեն դու առնես։ Բայց ինձ դրա համար ժամանակ է պետք, որ ես իմ ձևակերպումները ճիշտ կարողանամ անել, որովհետև կներեք 35 տարի ինքս եմ արել այդ process-ը։ Այդ մի հատ ցավոտ բանի կպար, որ ասում է ավելի հեշտ է դու ինքդ անես, քան խնդրես, մի հատ տրամադրությանը հարմարվես, հետո հիշացնես, հետո ավելի բայց այդտեղ է խնդիր կա։ Իրականում այդ ես տղամարդկանց շատ չեմ մեղադրում, նայ դժվար է ուժեղ հաստատուն, կայացած, ինչ հա ուզում, ոնց հա ուզում, այն ես վերջերս մի հատ տրենդ կար է, որ ռեստորանում բանը աղջիկը նստած է հարցում են ասում են մենակ ես, երկու իրավիճակ են ցույց տալի, մեկ ասում է հա մենակ եմ ընկճվում, մեկ ասում է հա մենակ եմ,
եկել եմ վայել եմ օրս, էլի։ Այսինքն այդ երկրորդ կերպարի հետ շատ դժվար է։ Մարդը, որ կարողանում է մենակ սրճարան գնա, մենակ թատրոն գնա, մենակ ճամփորդի։ Ես որ ասում եմ ինձ շատ կոմֆորտ է մենակ ճամփորդել, ինձ ասում են ո՞նց ես մենակ ճամփորդում։ Ինձ ավելի կոմֆորտ է մենակ ճամփորդեմ, քան երկուսով ճամփորդեմ, կապ չունի այդ երկուսը ով է։ Որովհետև երբ որ ես երկուսով եմ ճամփորդում, պատասխանատվության հոգս ունեմ վրաս, որովհետև տեսակով եմ այդպեսին։ Բայց երբ որ ես մենակ եմ, սամ սիբե ռեժիսոր։ Էդ էլ է խնդիր։ Հիմա գեներացնենք այդ ամեն ինչը հարաբերությունների մեջ, պատկերացնես խեղճ տղուն ինչքան դժվար է։ Ու ինչքան կամայական պետքա լինի քեզանից մի գլուխ վերև իր ինքնաճանաչությամբ, որ ինքը կարողանա այդ հարաբերությունների մեջ ինտեգրվի։ Տղամարդիկ ինքնաճանաչության մեծ խնդիր ունեն, այդ դաստիարակությունից եկող ինչ որ բան է։ Դաժե այս վերջերս ես իմացել եմ, որ այն даже ոչ թե ինքնաճանաչողության, այլ вообще ինքնընկալման, ինքդ քեզ вообще մինիմալ հասկանալու այն level-ը, որոնք ունեն կանայք, տղամարդիկ այդ level-ին հասնում են 1 տարի թերապիայից հետո։ Այդքան սարեր ձորեր է մեր տարբերությունը ինքներս մեզ ճանաչելու, вообще հասկանալու ես հիմա ինչ եմ զգում, իսկ ինչ եմ ես տենց զգում, մի հատ այդ վերլուծես, կարողանաս ինչ-որ անալիզ անես, ինչ-որ որտեղ որ անալիզ ես անում, լիքը քո զգացմունքներ, զգացողություններ, հասկանում ես, որ անհիմն է, կարողանում ես դրա հետ աշխատես։ Իրանք օրինակ այդ մեխանիզմը միանշանակ համակարծիք եմ։ Այդ այն բանն է, հումորն է, էլի, ասում եմ մինչև դու 1-2, ես 1-2, 1-2, 1-2, բայց դրա մասին է։ Ես իրականում մի հատ էս տարածված ավանդական մոդել կա, չէ՞, որ յուրաքանչյուր մարդ պետք է ամուսնանա, ընտանիք կազմի եւ այլն։ Ես ինքս իմ համար այդ կյանքի այդ շրջանները բաժանել եմ, բաժանարար ունեմ։ Մարդը այդ հոսքի տակ կարա ամուսնանա մինչև 25 տարեկան է, որ պետքա պարտադիր ամուսնանա։ 25-ից 30-ի միջակայքը այդ այն աղջիկները, ովքեր ինքնաճանաչման խնդիր ունեն, մի քիչ թերարժեքություն, կոմպլեքս եւ այլն, իրանք են, որ ամեն ինչ անում են, որ ամուսնանան։ 30-ից հետո մարդու 25 եւ 30-ի հարաքում, այդ դեպի վերև են 27-28 են, որ արդեն շատ են բարեկամներն ասում տունն ես մնացել եւ այլն, մի լավ տղա չկա ուզող։ Ես հիշում եմ, որ ես 28-29-ի տատիս ասում էր, որ մի երկու բանի վրա աչք փակես, լավ էլ իդեալական ընտանիք կկազմես։ Բայց հարաբերությունների աչք փակոցի մասին չի։ 30-ից հետո այդ շանսերն ավելի է նվազում։ Իսկ 33-ից դեպի 35 գնացող այդ ճանապարհից եւ վերև, եթե դու ընտրություն չես կատարել, քեզ ավելի դժվար է, որովհետեւ դու չես ուզես չուզես, նու մեծամասնության մասին ենք խոսում, ուզես չուզես դու ամեն տարին տարվա վրա ավելի ես ինքնաճանաչում, ավելի ես զարգանում, 1000 դրամ ավել ես աշխատում, մի հատ երկիր ավել ես այցելում, մի հատ գիրք ավել ես կարդում, ու այդ ամբողջը ձևավորում է քեզ նորովի ու քո պահանջմունքներն էլ է փոխվում։ Օրինակ հարաբերություններից ես ինքան པարզ պահանջմունքներ ունեմ, որ երբեք չի բավարարվել։ Ես օրինակ տեսակով շատ սիրող եմ։ Եթե սիրում եմ, սենց է, էլի, ինչի իմն է։ Ես կարող է անգամ նենց լինում, որ երբեմն ես ինձ հետ եմ քաշում, որտեղ իմ շատ սերը կարա մարդուն բանի մեջ դնի, վանդակվածության զգացողության մեջ դնի։ Ես շատ པարզ բան եմ ուզում, օրինակ ցանկացած կոնֆլիկտ, ինքան հեշտ է իմ հետ, բայց այդ բանը չեմ բռնում։ Ոնց, հլասա։ Ցանկացած կոնֆլիկտ, ուզում եմ որ սենց տալ սպանելու կոնֆլիկտ։ Գիտես իմ մոտ ոնց կարան ինձ հարթեն։ Ինձ մի հատ սենց գրկեն, անկեղծ եմ ասում, մի հատ սենց կան գրկեն, ստոպ տան, չխոսան, ոչ մի բան չհրարեն, չբացատրեն, չմեղադրեն։ Մի հատ սենց գրկեն, ես սենց կթուլանամ, հետո իմ հետ հնարավոր է խոսալ։ Այդ հարաբերությունների բանաձև են։ Այդ տենց լուծվի ինչ որ հարց։ Չէ, Ոչ մեկ չի ֆայմել ոչ մեկ։ Չէ, բայց հարցը գիտես որն է, անգամ նայ, դու հարաբերություններում չես ուզում, չէ, ասես ոնց քեզ սիրեն։ Ուզում ես քեզ ճանաչեն, ցանկալի է ճանաչեն, ըստ ճանաչածի սիրեն։ Եվ մտածում ես լավ, պարտադիր չի, ամեն մեկը չի ունակ է դրան, ասում ես մարդուն, ասենք օրինակ ասում ես իմ հետ մի վարվի սենց։ Օրինակ, ես միշտ այս վերջին հասունության շրջանում ինչ շփումների մեջ էլ որ եղել եմ, կապ չունի, էլի եմ ասում, չենք բանանում, տղա աղջիկ հարաբերությունների վրա չենք գեներացնում, ընկերություն, գործընկերություն։ Ես երբ որ աշխարհի ամենալավ բանը, ինձ սխալ ինտոնացիաներով ես ասում, ես դրա նկատմամբ ես բլոկ եմ լինում։
Հա, նկատել ինտոնացիաների բան տարբերություն։ Աշխարհի ամենավատ բանը հանգիստ խաղաղ սիրով ժպիտով ասես, ես հալած յուղի պես կընդունեմ։ Դա իմ տեսակն է։ Դրա համար ես մարդկանց ասում եմ, իմ հետ այս բանը չանես։ Բայց երբ որ կոնֆլիկտ է ու դուք երկուստ էլ տաքացած եք, համ դու ես ջղայնած, համ այդ մարդն է ջղայնած, ինքը որտեղից ներքին հանգստություն ռեսուրս գտնի, որ այդ իր ջղայնած պահին ասի, ես դա քեզ կրկի։ Ասեմ, ես կարծում եմ, որ ցանկացած տղամարդ պետք է մի հատ բարձ ճշմարտություն, ասես Բիբլիայի նման իր մոտ այդպես կարմիր գիրք կարմիր տառերով գրած են։ Կնեչ չի կարելի վիճել։ Համաձայն եմ։ Մենք էմոցիոնալ, նայ, ես երբ որ գնում եմ դեպի արարչագործություն, դու գիտես։ Ինչ խնդիր պիտի լինի, որ դու գորակ իրար վրա ու սենց տղամարդն էլ հունից դուրս գա։ Вообще իրանք հպարտանում են, չէ՞ որ դուք աղջիկները, դուք էմոցիոնալ եք, դուք հիստերիկ եք, մենք հանգիստ ենք, հավասարակշռված։ Ես այդքան հիստերիկ բաներ ինչքան տղամարդկանց մոտ եմ տեսել, ես եւ ոչ մի կնոջ մոտ։ Աննա, երկու բան եմ ուզում ասեմ։ Դու գիտես, ես հավատում եմ Աստծուն, դու գիտես, որ ես իմ համար Բիբլիան կարևոր է, միջալեցուցր հարության տոնն է։ Շնորհավորում եմ։ Աստվածաշնչում ասում է, որ տղամարդը մարմինն է, գլուխն է, կինը պարանոցն է։ Բայց sense բան է։ Հա, տենց բան է ասում։ Ասում է տղամարդը բանը հիմքն է, կինը կառույցն է, այսինքն ֆունդամենտն է, վրան կառույցն է։ Հիմա նայ, այդ շատ է ձևացե, ձևափոխվե։ Տղամարդիկ էդի լավ չեն հասկացել, իրանք բռնել են ինչ որ իրանց հա պետք։ Իրանք առաջինն են, չէ՞, շատ ենք, չէ՞, լսում ասում են տղամարդը պետք է տանը առաջինը լինի, ասողը լինի եւ այլն եւ ախպեր թու էլի ասողը լինի, թու էլի առաջինը լինի, բայց լինի, որ դու կարողանաս ընդունես իրան։ Հասկանում ես, այն ինչը որ մարդիկ կուզեն լինեն, բայց որ իրականությանը չի համապատասխանում, տեղա խնդիրը։ Ցանկացած կին կուզի, որ իր կողքին լինի ուժեղ տղամարդ։ Օրինակ ես քեզ շատ եմ հաճախ ասում, մի հատ տղամարդնի ասի, այդ փորդ բաց մի հակի ու զենաս չհակնել։ Ինչ ես երբեք համաձայն չեմ հասկանում այդ ձգտումը։ Նայ, դրանք օրինակ են, փորը բացը ամենաշոշափելին է։ Հարաբերությունների մեջ ինքը քեզ ասի, նայ, ինքը այնքան լինի իր արժեքով եւ իր կայունությամբ եւ հաստատականությամբ որպես տղամարդ քո կյանքում, որ ինքը քեզ ինչ-որ բան ասի, դու ոչ թե ուզենաս հակաճառես, օրինակ իմ մոտ դեռ մենակ հակաճառելու process-ն է, որովհետև իմ մոտ զգացողությունն է, որ իրանք ոչ թե դա ասում են, որ մենք հարաբերություններում միսից մի կետ level up ունենք, այլ որ ինչ-որ բան օրքել են, սենց այն որ իշխանություն հա, էլի սենց ես եմ ասողը, տան ասողը ասի չէ ես եմ։ Ո՞նց է տարբերում։ Այդ զգացողությունն է։ Հետ եղել է որ ճիշտ իշխանություն զգաս։ Չէ, եղել է գիտես ինչ, որ հասունությանս հաշվին ասել եմ, որ հարաբերությունները ինքնատաշման process է, ու գուցե սա այնքան արժեքավոր բան չի ինձ համար, որ ես կարամ հանգիստ զիջեմ։ Բայց դա եղել է իմ մոտեցման եւ իմ ընկալման հետևանք, ոչ թե որ ինքը չի ուզեցել ճնշի, որովհետեւ հաջորդ իսկ քայլում, երբ որ դու մի անգամ ոդկը ցենց հետ ես դրա ասել ես օքեյ, հաջորդ իր բանում պահանջում դու հասկացել ես, որ այն առաջի պահանջը իր տոքսիկության այդ բանը իր այդ տղամարդու իշխող լինելու է դրա ֆակտորով էր պայմանավորված։ Ու հետո վերադառնալով եւ անդրադառնալով, որ տղամարդիկ պակաս էմոցիոնալ չեն մեզանից, նայ, ես չեմ կարծում, որ տղամարդը իրավունք չունի էմոցիոնալ լինելու։ Տղամարդն էլ ունի էմոցիա, ու ինքը պետք է ապրի։ Զգայուն լինելու իրավունք, խոցելի լինելու, այո, թույլ լինելու ամենաբնական, որովհետև կներեք, մենք բոլորս մսից եւ արունից ենք եւ արարված ենք նույն ձևաչափով, էլի, բայց եթե մենք հարաբերություններում տղամարդը կանոջ համար սահմանում է, որ ինքն է գլուխը, ինքն է հիմքը, ինքը պետքա լինի այդ, ես կյանքում չեմ մոռանա պատերազմի ժամանակ պատերազմից անմիջապես հետո էր, դե գիտես ես, պատերազմի մասնակից, այդ էմոցիաներս դու երևի թերևս ամենալավը գիտես։ Դրանից հետո մի հատ տենց հանդիպման էինք, որտեղ տենց տղաներ կային, ու երբ որ մենք այդ պատերազմյան դեպրեսիան, էմոցիան, այդ լուրերը եւ այլն, տղաներից մեկը ես շատ ձիգ էի այդ ամեն ինչը պատմում, վերապրում, ես կարծում եմ, որ մենք իրավունք չունենք այդ պահին տենց խոսելու, որտեղ մեզ նայում են այդ երեխեքի մամաները, ծնողները եւ այլն, շատ ձիգ էմոցիաներով ամեն դեպքում, ասում էի կգա թուլանալու ժամանակը։ Տղաները ասում էին մենք
այդ տղաներ, ովքեր պատերազմի չէին մասնակցել, ովքեր Վիետնամասում առաջնագծից այն կողմ ինչ որ օգնություն էին բաժանել եւ այլն, ամեն դեպքում զենք չէին բռնել, թշնամի չէին տեսել եւ մահվան ու կյանքի արանքում կռիվ չէին տեսել, իրանք ասում էին մենք ստրեսի եւ դեպրեսիայի մեջ ենք։ Ես այդ ժամանակահատվածում մի հատ տղայի հետ դեյթի գնացի, ինքը ինձ ասեց, որ շատ պատերազմից դե բնականաբար այդ ժամանակ խոսակցությունները շատ էր պատերազմի մասին, նախ իր համար շոկ էր մշակութային, որ ես մասնակցել էի պատերազմին, եւ երկրորդը իր համար անկալելի էր, որ մասնակցելուց հետո ոնց եմ sense առողջ կարողանում դատել, խիստ կասկածի տակ էր դրել այդքանից հետո մասնակցել ես արդյոք թե ոչը, ու ինքը ինձ ասեց, չէ, ես շատ ծանր ու դեպրեսիկ եմ տանում, եւ ես կարամ ասեմ, որ ես հիմա դեպրեսիայի մեջ եմ։ Իմ համար անկալելի է դա։ Իմ համար անկալելի է, որ տղամարդը շատ է հիմա սկսել խոսել, որ ստրեսի մեջ է, Իսկ ոնց էր դրսևորվում։ դեպրեսիայի մեջ է, Գործի չէր գնում, ընկճախտի մեջ է, հասկանում ես, այդ շատ աղջկական են այդ։ Ես չեմ ասում իրանք չեն կարա լինեն, իրանք էլ կարան լինեն, ցանկացած մարդ է լինում, բայց երբ որ սկսվում է բարձրաձայնման process-ը, այդ շատ աղջկական է այդ ամեն ինչ, այդ էմոցիան։ Այդտեղ դու էլ չես կարող, օքեյ, այդ մարդը թող գնա, գտնի ուրեմն իր նման մարդու, ով իրանք, երկուսով կտստեն ընկճախտի մեջ կլինեն, բայց երբ որ գա պահանջմունքի ժամանակը, իրանք այդ տղամարդը չի ասի ես եմ դոմինանտը, ես եմ իշխողը, հասկանում ես, երբ որ դու սահմանում ես, որ հարաբերություններում դու պետքա լինես մի գլուխ վերևը, մի ոտ վերևը ֆինանսով, հարաբերություններում, գործերում, ուժով, կամքով, ուրեմն դու բարի պետքա լինես, process-ների մեջ նաև այդպեսին է լինես։ Ոչ թե դու ասես ես ասողն եմ, բայց դու առաջինը թուլանաս։ Այն ինչից որ դժգոհում են կանանց մեծ մասով, ովքեր ընդունել են այդ ավանդական ընտանիքի գլխի դերը իրանց տղամարդու, բայց շատ լավ հոգու խորքում բամբասանքներում ու պատրուշկաների հետ, մամայի հետ կիսվելուց լավ է հասկանում, որ իրականում ցանկացած կնոջ ձևը էլի տալիս յանիմ թե այտենց ցանկացած կնոջ հաճելի է, երբ որ իր համար հոգ են տանում, իր փոխարեն ինչ որ բաներ են անում, իր փոխարեն կարան գումար ծախսեն եւ այլն, հազար ու մի կենցաղային բաներ էլի, որ կարան իր փոխարեն անեն, բայց ներողություն, կյանքը այնքան կարճ է, որ դու չես կարա նստես սպասես, որ օրինակ քո մի ժամվա գործը, որ դու ընդհանրապես կարաս զանգես վուլկանիզացիա ծառայություն, գան քո բակում քո մեքենայի անիվները փոխեն, դրա համար վճարես 15000 դրամ, չես կարող մի շաբաթ սպասես, կներես, որ քո ամուսինը ժամանակ գտնի կամ քո զուգընկերը կամ քո աղբերը կամ չգիտեմ ով ժամանակ գտնի, որ տանի քո ակերը փոխի, որպեսզի դու իր էգոն բավարարես, որ ինքը տղամարդն է, ինքը պետք է անի դա։ Չկա տենց բան, չկա տենց ճշմարտություն։ Մենք կարող է այն ժամանակները մեր մամաների, պապաների ժամանակներում դա եղել է ու ճիշտ է եղել, որ ժամանակն է պահանջել։ Իրանք այն ժամանակ չի եղել ինքնաճանաչում։ Մարդիկ իրար չեն ճանաչում։ Իմ մամայի խոսքերն եմ ասում, եթե այս խելքը այն ժամանակ ունենայի։ Հասկանում ես, ոչ թե իմ մաման բանկի աշխատող, ասեք խելացի կին կրթված, իմ մաման իր դպրոցի անգլերենով հիմա կարողանում է հնդիկներին տրանսպորտի մեջ ասի որտեղիչն են եւ այլն, լիքը երեխեք դպրոցի անգլերենով չեն կարող հիմա հաղորդակցվել, բայց կներեք, այն ժամանակ պահանջմունքներն ուրիշ ա եղել, ժամանակն ուրիշ ա եղել, կրիտերիաները ուրիշ են եղել, հիմա այլ է, ապրել այն կյանքով ինձ շատ դժվար տրվեց այն բանը, որ տանը միշտ մաման նեղում էր, որ մեծանում եք, ընտանիք կազմեք եւ այլն, շատ դժվար տրվեց այն փաստը, որ մամ, եթե պետքա վատ ընտանիք կազմես, ավելի լավ է չկազմես այդ ընտանիքը։ Ինչի՞ է հիմա ստատիստիկ վիճակագրություն ես նայում, մարդիկ ստեղ ամուսնանում են, այնտեղ բաժանվում են։ Օ դա Շատ կարճ է այդ ժամանակը, թե արդեն վերացավ այդ բաժանության նկատմամբ այդ բանը վախը, որ կար տաբու, կյանքը վերջանում է, որ դու բաժանվեցիր, всё, կյանքը վերջացավ։ Չէ, չկա տես բան։ Այլևս թերևս էդ էլ է վատ, որովհետև ամեն ինչ շատ բան է դարձել։ Իսկ հələ մի հատ вопрос на засыпку։ Ինչի ուղիղ հետևանքն է դա, ըստ քեզ։ Բաժանությունը, ժամանակակից ազատությունը։ Ժամանակակից ազատությունը ինչի հետևանքն է։ Ով ազատագրվեց ու սկսվեցին բաժանությունները, դժվար հարաբերությունները։ Առաջ ասում են դե առաջ ուրիշ էր ընտանիքները ամուր էին,
ամեն մեկը իր տեղը ուներ։ Ես կարծում եմ, որ կինը պարզապես իրան սկսել է ավելի լավ Այո, ճանաչել կինը եւ ազատագրվել գնահատել։ Նայ ու պարզվել է, որ այդ ամուր ընտանիքները ամուր չէին։ Չէ, ուղղակի կինը լռել է։ Հիմքով էին։ Կինը լռել է։ Ես չգիտեմ իմ մամայի, պապայի այդ սերնդակից այդ ժամանակների ընտանիքներ, որտեղ ընտանիքը չի պահել կինը։ Ընտանիքը միշտ պահել է կինը, պահել է ոչ թե նյութական պահել է, այլ հարաբերություններում իր ճնշվածության հաշվին, իր երեխեքի խաթր, իր ճնշվածության, իր տառապանքի, իր ցավի խաթր ինքը պահել է ընտանիքը, որպեսզի գիտես 50-ից դեպի 60 գնացող արդեն այդ ընտանիքներում ցես խաղաղության մթնոլորտ է իջնում, բայց մինչև այդ կնոջ կյանքը դժոխային է լինում։ Ինքը այնքան բան է տանում տղամարդուց, որ դու խորանաս կարող է ոնց էս տարել էդի, որտեղ մենք հիմա այսքան իրանք այսքան են տարել, մենք այսքանը չենք կարա տանենք հիմա։ Հիմա դարը փոխվել է, հիմա կյանքը շատ ինքնուրույն է դարձել, հնարավորությունները շատ լայն են դարձել։ Վերադառնալով ֆինանսի թեմային, որտեղից որ սկսեցինք, այո, որպես կայացած մասնագետ, որպես կայացած մարդ, որպես ինքնուրույն իրան մեքենա գնաց մարդ, ես հիշում եմ, որ իմ առաջին մեքենան գնեցի սեփական քրտինքով գնացս մեքենան, մեր բակում մենք սեփական թաղամասում ենք ապրում, այտենց շատ բաներ էին, բամբասանքներ էին տարածվել, որ իմ համար առել են այդ մեքենան, ես չեմ գնել։ Սեփական քրտինքով, գիտես, ինչ աբիդնի է, երբ որ դու առավոտից իրիկուն կներեք, պախատ ես լինում, որպեսզի ինչ որ բան ձեռք բերես, ինչ որ մեկը կարա իր դիվանին նստած, ինչ որ տղամարդ, ինչ որ արական, իր կյանքում ոչինչ մտածի вообще որ չէ, մի րոպե ան, ինքը այն կերպարներից, որ իր կնգան, կնոջը չէ, կնգան ասում է որը որից հետո իր կնիկը չի կարա նեղ շալվար հագնի, չգիտեմ, կարճուկա հագնի, իր կնիկը ինքնուրույն չի կարա որոշի այս կյանքը ոնց ապրի։ Այդ մարդը իր դիվարին այսենց ընկած, ասում է առան նարայի համար։ Եվ վերջո հաջողած կինը, կայացած աղջիկը, իր գործում, իր կյանքում, իր որոշումներում, իր Instagram-յան էջում, իր վարած կոնտենտում, ինչի եմ խորանում, էլի, որտեղ հանային է շատ հիմա կյանքը, իր շփումներում, իր ընկերության մեջ, այդ մարդուն միշտ ավելի հեշտ է ոչ թե ընդունել, որ ինքը այդպիսիները կան, այլ ավելի հեշտ է պիտակներ կպցնելը։ Իհարկե։ Շատ հեշտ է, ու այդ պիտակները սովորաբար կպցվում են, փակցվում են մարդու վրա, նույնասեռ չկայացած աղջիկների, հակառակ սեռի, որ ասում աղվեսի դուն չէ խաղողին չի հասնում, ասում թթույա, այդպիսի մտածողություն ունեցող տղամարդկանց։ Ինձ մի անգամ մի հատ տղա գրեց բան սոցիալական հարթակներում, գրեց, վերջում ասեց թե նայ հեսա քո մասին ինչ ինֆորմացիաներ կտարածեմ, նոր կիմանաս։ Նայ, չես պատասխանել։ Մարդը մենախոսել է, հասկանում ես։ Մենախոսեց, ինքը իր այդ կռվեց, ինքը իրանից բարիշեց, ինքը նեղացավ, ինքը սիրեց, ինքը ատեց, վերջում էլ ասեց հա դու տենց է, հա ձևը փաստորեն տենց։ Նեղվեց որ չես պատասխանում, որոշեց որ հասկանում ես, այդ է մեր իրականությունը։ Ու դու հիմա արի ինձ ասա 35 տարեկան աղջիկ փորձի հարաբերություններ կառուցես, առողջ հարաբերությունների մասին է խոսքը։ Было бы с кем։ Հիմա օրինակ ըստ քեզ հաշվի առնելով քեզ ոնց դու կաս, դու կոմանդիրշա ես։ Բոլոր դրական հրաշալի բաների հետ դու բավականին կանացի ես, դու նուրբել ես, դու ես գիտեմ էլի։ Բայց դու կոմանդիրշա ես։ Դու խոսում ես բոլորից բարձր, քո խոսքը պիտի լինի վերջինը։ Դրա համար ես միշտ ասում եմ քեզ, իմ կյանքում պետք է լինի տղամարդ, ով կամք կունենա, որ իր խոսքը տակ սպանեք։ Չէ։ Ես գիտես ոնց եմ պատկերացնում այդ հարաբերությունները, իհարկե իդեալական հարաբերություններ թերևս չեմ հավատում որ կան։ Կենցաղային իմաստով իդեալական։ Բայց ես մի հատ ճշմարտություն գիտեմ, էլի, օրինակ մի հատ վերջերս մի հատ թեմայի շուրջ խոսում ենք, հակառակ սեռի ներկայացուցիչ համակրանք ունի իմ նկատմամբ, պատկերացնում ենք ընտանիքի մոդելում, կենցաղում։ Ես ասում եմ, օրինակ ես կնախընտրեմ հրավիրեմ տուն մաքրող, ինքը տունը մաքրի ամիսը մի անգամ, ես հետո ընթացիկը շատ չկենտրոնանամ տան մաքրության թեմայի վրա, ես
կանչեմ շաբաթը մեկ արթուկ անող, ինքը մի շաբաթվա շորերը կհարթուկի, որտեղ ատում եմ հարթուկ անելը, կհարթուկի ընթացիկները եթե անհրաժեշտություն լինի, կհարթուկենք բնականաբար, կհարթուկեմ, անգամ չեմ ասում ենք, կհարթուկեմ։ Ինձ ասեցին բավականին հասուն, բավականին խելացի, ինքնաճանաչումով, ֆինանսով եւ այլն կայացած տղամարդու ֆորմ մոդելի մասն ենք խոսում, էլ չենք խոսում ավելի լակոտական թեմաների մասին։ Ինձ ասեց բա քո գործի անունը ի՞նչ է։ Ասցի ուրեմն ասի ո՞նց ես պատկերացնում, ասի օրինակ նայ, անգամ եթե ես չաշխատեմ, օրինակ պայմանական ես չեմ աշխատում։ Date վիճակ էր։ Հա, խոսում էինք ընտանիքի մոդելում մեր պատկերացումներից, որտեղ ես վերջերս սկսել եմ մարդկանց, նայ 35-ում դու այլևս ուղակի դեյթերի չես գնում։ Եթե դու օրինակ նպատակ ունես հարաբերություններ կառուցես, որը ընտանիք կտանի, օրինակ իմ մասին եմ խոսում, էլի ես այլևս անիմաստ շփումներ ունիմաստ էմոցիաներ չեմ փնտրում։ Ես sense ասեմ, հարցը ուղիղ է։ Եթե ինչ որ մեկը կարողացել է այնքան հասնի ինձ, որ գրավի, որ ես իր հետ շփվեմ, ես իրան հետևել հարց եմ տալի։ Դու ինչ նպատակ ունես իմ հետ շփման մեջ։ Եթե քո նպատակը ուղակի հարաբերություններն է, ես ուղակի հարաբերությունների ժամանակ չունեմ, ես փող կաշխատեմ։ Как жестко, նորա։ Եթե քո հարաբերությունները Գիտես, ես դեյթ մինչև դեյթն եմ ասում։ Մի հատ շփման փուլ կա, չէ՞, մինչև դեյթ հասնելը։ Կարճ, որպես Հա, կարճ, դե նայած ում մոտ։ Օրինակ ես ամեն շփում չի հաջորդ պահին դեյթի վերածում։ Դե 10 օր, 15 օր։ Այդ ընթացքում հաստատ վստահաբար քեզ ասում եմ, այդ ամենասլատկի պուպուշ պահերն է, որ կարաս այդ հարցը օգտագործես, այսինքն քեզ չեն տեսել դեռ։ Չոր կոնկրետ չես։ Ես ասում եմ, չէ, ասեմ ոնց եմ։ Չէ, չոր կոնկրետ եմ ասում, ինչ որ շփում ես զգում եմ մարդուց արդեն զգում եմ, որ ինքը տանում է դեպի հանդիպում եւ այլն, ասում եմ, լսի, մենակ մի հատ բան հստակեցնենք, էլի, ես ուղակի շփումներ չեմ, ես չեմ ասում վաղը ծաղիկ վերցա, մատանի վերցա, արի բերտում ձեռս ուզի, չէ, դրա մասին չենք խոսում, բայց իմանաս, որ իմ պլաններում ուղակի շփումներ չկան, ես ուղակի մարդկանց հեռացրել եմ իմ կյանքից, որտեղ այդ ուղակի մարդկանցից ամեն մեկը իմ էներգիայի այն բաժինն է տանում, որը պետքա այն մեկի համար պահվի, որը գալու է իմ կյանք ու իմ հետ Վաղի մեր երեխեքի բաննա, պապանա դառնալու կա պայմանական եմ ասում։ Ես ուղիղ ասում եմ, եթե ուղակի շփումն է, արի ուղակի կլորացնենք, վերջացնենք։ Եթե դու օրինակ նպատակ ունես հարաբերություններ կառուցելու, այդ հարաբերությունները վաղ այնքան աճացնես, որ գնա դեպի ընտանիք, ես քեզ համակրել եմ, որտեղ էդի նշանա, որ ես շփվում եմ, արդեն նշանա, որ ես քեզ համակրել եմ։ Ես քեզ համակրել եմ, արի անցնենք հաջորդ փուլին, գտանք հանդիպման, սկսենք իրար տարբեր իրավիճակներ։ Ու այդ փուլերում ես մարդուն սկսում եմ կենցաղից հարցեր տալ, իրավիճակներ ստեղծել, որպեսզի կենցաղը վերլուծի, որտեղ ինչպես ասում է Սյունեն Սևադան, բոլոր ամենանուրբ թելերը կենցաղային թելերն են, որտեղ եթե դու կարացար կենցաղ կիսես, թերևս դու ամեն ինչ կարաս կիսես, որտեղ դու կենցաղ հաճախակի սեփական մամայիդ հետ չես կարող կիսես, չես մամայիդ սիրո վրա չես կասկածում, չէ՞, այդ այն աշխարհի անվերապահ կատարյալ աննվիրական սերերից մեկն է, բայց հաճախակի դու անգամ մամայիդ հետ չես կարող կենցաղ կիսես, դու երբեմն ինքդ քո հետ կենցաղ չես կարող կիսես, որ մնաց գնաս մի հատ ուրիշի դաստիարակած օտար քեզ մարդու հետ։ Դրա համար ես միշտ սկսել եմ այդ կենցաղային թելերի մասին իրավունք։ Հիմա մարդու այդ ռեակցիայից իմ մոտ ստոպ եղավ։ Ասում լսի, ես քեզ չեմ գալիս, չէ, ասեմ, Պասուտի հայ իրականության մեջ սա չէ, դրված կինը պատասխանատու է տան թեմաների համար, տղամարդը արտաքին թեմաների համար։ Իսկ ես չեմ գալի, չէ, ասեմ, դու արտաքինը ոնց կազմակերպես։ Կարևորը կազմակերպելն է, չէ։ Թե հիմա ես իմ տուն մաքրելը ես կանեմ, հարևան քնքուշ տոտան կանի, թե մալական Սուսանցյոյան կանի, խորը հաշվով կարևորը որ այդ տան մաքրություն լինի, որտեղ երկուսս սիրում ենք մաքրություն։ Ես սիրում եմ մաքրություն, ես սիրում եմ որ կոկիկ լինի։ Ես որ կոկիկա իմ մոտ մարդ կա, չէ, ասենք ինքը կարա շաբաթը մեկ տունը հավաքի։ Ես տենց չեմ տեսակ, ու ես սիրում եմ կոկիկություն։ Բայց թե հիմա այդ կոկիկությունը ես ոնց կապահովեմ, դա իմ որոշելիքն է, իմ վրա է, չէ, ներսը, տան ներսը ապահովելը։ Հիմա քո համար կարևոր է որ քո վերնաշապիկը արթուկված լինի, չէ։ Вообще, երբ որ տղամարդը տենց բան ասում, բա քո գործել որն է, այդտեղ կա խնդիրը այն չի, որ դու հիմա ենթադրենք բացատրեցիր, ինքը դաժե այդ բանին կհասկանա, միգուցե քո հետ համաձայնվի, բայց այդ հարցը, այդ ձևակերպումը լեզվամտածողություն կա։
Դու նույն միտքը կարաս մի քանի տարբեր ձևերով արտահայտես, ու ըստ դրա դու հասկանում ես մարդը ինչ արժե համակարգա դրած դրա տակ, որտեղ ինքը ընտրեց այս տարբերակը, այս ձևակերպումը ոչ թե այս, որ մարդը հարցնում բա քո գործը էլ ո՞րն է, ինքը հավասար է, էլ ինչի համար ես դու պետք ինձ, հետևաբար, եւս մեկ անգամ հավասար է, դու պետք ես որպեսզի դու մաքրես, լվաս, թափես, հարթուկես եւ այլն։ Այդ նշանակում է, իհարկե դիագնոզներ չենք դնում ոչ մեկին, բայց այդտեղ իմ համար red flag-ը միանգամից, որովհետեւ այդ ֆունկցիա իրար կողքին կատարելու փուլից ես հաստատ ես փորձել եմ դա, այդ իմ դեպքում չի աշխատում, ես չեմ ուզում լինեմ մեկի կյանքում, որպեսզի կատարեմ ինչ-որ ֆունկցիաներ։ Ու նույնն էլ ինձ պետք չի մեկը, ով կկատարի ֆունկցիա, ես ուզում եմ մարդու հետ ապրեմ։ Դու ճիշտ ես։ Ֆունկցիան փոխարինելի է։ Այսինքն քո համար մեկը, ով իմ գործը այն է, որ դու այդ տունը հենց ես կոպիտ ասած ապահովում է տան վիճակը, որ դու զարթնես իմ հետ, որ դու չիտեմ հացը կիսես իմ հետ, դա իմ գործի իմաստը, ոչ թե որ հացը ոնց կպատրաստվի, դա вообще ոչ մեկի պիտի չհետաքրքրի։ Ով էլ պատրաստի կլինի, բայց եթե ես չզարթնեմ քո կողքին ուրիշը զարթնի, նյութերի տարբերություն չկա։ Հիմա ես լիարժեք այդ ֆունկցիաների մասով քո հետ օքեյ եմ, մենակ մի հատ բան կա, մի հատ նրբություն կա, այդ որ դու ասում ես red flag-ը, օքեյ, իմ համար էլ է red flag, բայց ես այդ red flag-ը հենց առաջին իսկ իր արտահայտած կարծիքից չեմ դնում, որովհետև երբեմն մարդիկ ուրիշ բան չեն կարողանում իրաց մտքերը այնպես ճիշտ շարադրեն, որ դու հասկանաս դա տենցա թե չէ, որովհետև այլ իրավահավասար իրավիճակում դու հասկանաս, որ ինքը լրիվ ուրիշ վերաբերմունք է ծնվում։ Օրինակ ես հարաբերություններ գիտեմ, որտեղ տղան տանը այն ոնց ասեմ, մեղր ծորացող սիրով էր սիրում իր կնոջը, արտաքին աշխարհում ինքը իր կնոջը իր վրա իշխանություն էր բանեցնում։ Հասկանում ես, ասում էր, բայց չէ՞ որ տանը ես քեզ, էդ էլ է խնդիր։ Ես տանը քեզ չուց լինի, ես ամանները կլվանամ, ես ու անում էր, դες չի որ դեց, էլի, բայց հանրային միջավայրում, այսինքն ինքը մի քիչ ավելի սենց տղամարդ, դոմինանտ, որ ինքն է եւ այլն եւ այլն։ Okay, դա ընտրության հարց է։ Ցանկացած մարդ, երկու հոգի, որ որոշում են ճանապարհ անցնել, իրանք են իրանք սահմանները դնում ու իրանք են որոշում ինչն է իրանց համար տանելի։ Կարող է այդ կնոջ համար օքեյ է, որ ինքը տանը սիրված է, երբ որ իրանք երկուսով են։ Ու դա կոմպենսացնում է իր արտաքին աշխարհի վերաբերմունքը, դες չէր արտաքինում տալիս էր սպաններ, չէ, ավելի այտենց ձիկ, ավելի սենց, տղա այտենց էլի, բայց ընտրության հարց է եւ ցանկացած հարաբերություն է ընտրության հարց, 20 տարեկանից իշխված, ճնշված, հնազանդ, այդ հնազանդի սահմանումը ես դիտես մի հատ ֆոբիա ունեմ։ Եկեղեցուն որ ասում են հնազանդ եմ, ես այդ հնազանդ բառի նկատմամբ ինքը շատ աշխարհի ամենասիրուն բառերից մեկն է, եթե դու այդ բառի ճիշտն ես հասկանում։ Հնազանդը կբացես։ Հնազանդը, որտեվ եթե դու հնազանդը տղամարդ կին հարաբերակցության մեջ դիտում ես որպես այն հայավանդական տղամարդու հնազանդը, չէ, այդտեղ ոչ մի լավ բան չկա, բայց երբ որ գիտես այդ հնազանդության որ խորանում ես այդ բառի մեջ իմ ընկալման մեջ, էլի, այդ հնազանդությունը այդեն ուջուր չագուչիկն է, որը եւ տղամարդը ունի եւ կինը ունի, որ իրար թրծելով գնում են, այդ որ կպնեն իրար, որ մեկ դառնան։ Այդ հնազանդության այդ տեսանկյունից երբ որ նայում ես, որ իրավիճակներ կա, որ երբ որ օրինակ ամուսնու մոտ օրինակ պայմանական էլի, շատ ենք ֆինանսից խոսում, բայց դե շատ նյութական շոշափելի է, երբ որ ամուսնու մոտ դժվար էտապ է, կինը ոչ թե գնում է թուրը թվանքը անում, ասում է ինձ չի հետաքրքրում, այլ հնազանդի ֆորման է վերցնում, ինքը գնում է կպնում է, ասում է լավ կլինի, ես այսքան ունեմ հավաքած, նայ այս հարցը ես կարամ փակեմ, միջև սենց, էդի հնազանդությունն է, որովհետև հնազանդությունը այլ կերպ չի լինում, հնազանդությունը այն է, որ ավելի շատ այն որ դու ինքը ասելա տերեմ, ամեն ձևով, ապրես, ինքը ասելա տերեմ, դու ասել ես հնազանդ եմ, քո տեր լինելու, հասկանում ես, կներեք, տեր մարդու մոտ դժվար շրջան է, ապրես, մարդու մոտ դժվար շրջան է, չի կարող տերանի այս ֆունկցիայով, դե հիմա արի սպանի մի հատ էլ, չէ, հնազանդության ֆորմա, այդ տեսանկյունից հնազանդությունը։ Այստեղ կարևորը թե ինչ եղել մինչև այդ, եթե մինչև այդ ինքը տենց իր
անիմաստ անտեղի դոմինանտություն տարածած տղամարդը, ուրեմն այդտեղ էլ ինքը Դե արդեն գալիս է այն առաջի հնազանդությունը։ Չի կարա այդ տղամարդ։ Ասում ես հարաբերությունը, այս վերջերս ասում եմ հարաբերությունը։ Տեսի, երկու 35 տարեկան մինիմում ապրած մարդ տարբեր իրականություններում որոշում են իրար հետ հարաբերություն կառուցում։ Դա շատ արդեն իսկ բարդ բան է։ Արդեն իսկ բարդ է։ Այսինքն դու այդ այն խոտի տարիքը անցել ես, էլի հասկանում ես, դու արդեն ուզես գիտակցման ինչ որ փուլում ես։ Քո ժոստկությունը, քո դες լեզվո մտածողություն ասցի, բայց քո այդ ժոստկի լինելը, վճռական լինելը քո ամեն ընտրած բառի ձևակերպման մեջ դե կներեք երևում է։ Հա, դե իրենց անուններով պետքա կոչել, նայ մենք կարանք դիքը ժամանակ При этом դու նույն խոսում ես հնազանդության մասին։ Հա, ինչ որտեղ ավելի շատ քան ես, ինձանից ես տենց միտք օրինակ չեմ արտահայտել երբեք չեմ ասել, թող ինչ որ հարցում տղամարդը որոշող լինի, ես օքեյ եմ։ Ես դաժե սենց ասեմ, եթե ինչ որ հարցում, նայ իմ կյանքում սենց է, ան։ Ես ինքս ամեն ինչ կարամ անեմ։ Ես ինքս ինձ ապացուցել եմ, իմ խնդիրը տեղ է։ Անկեղծ եմ ասում, ես ամեն ինչ իմ համար կարամ անեմ։ Ես իմ կողքի տղամարդը պետք է լինի այն տղամարդը, ով որ ամեն ինչ կարա անի իմ համար։ Հասկանում ես, ու ես դա չպետք է ասեմ իրան։ Հələ ավելի կկոնկրետացնես։ Միգուցե ինչ բնավորության գծեր, вообще կերպարային ինքը ինչ ձևի պետք է լինի ըստ քեզ։ Քանի որ կյանքը ցույց է տվել, որ կերպարային պետք չի ոչ մի բանի սпасել, դրա համար կերպարներ չկան։ Էդ էի տանում, դրան էի տանում թեման, որ երկու մարդ իրար պետքա խոսեն ու հասկանան։ Նայ, երբ որ տղամարդը քեզ ասում է ցանկացած կոնֆլիկտ արի խոսանք, հասկանանք, բայց տղամարդը չի ասում։ Նայ, չէ, ասում է տղամարդիկ կան, հա։ Այդ ուրիշ բան է, ինքը պահում է թե չէ։ Ասել է, մենք հասել ենք նրան, որ ասող տղամարդիկ կան։ Հիմա պետք է հասնենք նրան, որ ասող պահող տղամարդիկ լինեն, հասկանում ես։ Ես հարաբերությունների իդեալական ընտանիքներ չկան եւ իդեալական հարաբերություններ չկան։ Իմ քուրիկը մի հատ լավ խոսք ունի, ասում է ամեն տուն մութ անկյուն է։ Երբեք չես իմանա ինչա կատարվում այդ տան մեջ, անկախ նրանից թե ինքը իր սոցիալական հարթակում ինչա ցույց տալիս, հանրային բաներում, միջոցառումներում եւ իրավիճակներում ինչա ցույց տալիս։ Էլի այդ պահը որ դու как будто бы даже ուզում ես հավատաս, որ սենց ինչ որ բան կա, որ վերցնես որպես օրինակ, մտածես դե ուրեմն կարող է մոդել լինի, բայց երբ որ գիտակցում ես, որ вообще դու իրականում չգիտես ինչ է դրա հետ։ Ես իմ այդ իլյուզիայի թեման կոտրվեց, չգիտեմ դու գիտես, այն Լերչեկին ու Արտյոմ Չեկին, ասենք ես նայում եմ, ես даже ինտերվյուն եմ Լերչեկին այլ, որտեղ ինքը պատմում է այդ իրանց բոլոր սիրուն նկարների, սիրալիր նկարները ոնց են вообще արվել։ Ես որ նայում էի իրանց կոնտենտը, հիմա չես նայում, որտեղ իրանք տուգանքի տակ փակ է իրանց էջերը, հա։ Էլի։ Նա իրանք նայում էր, ասում էր, էդ էլ է խնդիր։ Երբ որ դու կարողանում ես ունես օրինակ 10 միլիոն հետևորդ, դու այդ 10 միլիոն հետևորդին համոզում ես, որ կյանքում կա այտենց ընտանեկան հարաբերություններ, այդպիսի ամուսին, այդպիսի կին, այդպիսի երեխեք, այդպես կիսուր, կեսրան, ասում ես, վաու, մարդկանց մոտ կեղծ էմոցիա է առաջացնում, որ ինքն էլ կարա դա ունենա ու հաջորդ իրավիճակում ինքը նայում այդ հարաբերություններին ու իր կյանքին տեսնում է, որ չեն խաչվում, ինքը դե դեպրեսիա, ստրեսա տանում, դաժե կարող կռվի բուն դառնա իր ընտանիքում, այն իդեալականի տեսես, բայց դու հետո մի օր իմանում ես, որ իդեալականը առանց սոցիալական հարթակների մնացին, իրանք իրար հետ չկարողացան ապրեն, բաժանվեցին։ Այսինքն այդ իլյուզիան էլ դրա համար մարդը պետք է մարդու ինչ ասեց այդ աղջիկը, ես ապշել էի, երբ որ ինքը պատմեց, թե ոնց են նկարները, օրինակ ասում է, ես տենց հեռախոսը միացնում եմ, գնում եմ տենց смысл է նստում է իր գիրկը միած սելֆի անում, ու ինքն ասում է, давай լերչիկ всё, իջի գրկիցս։ То есть ինքը ասում եմ, ես իր բացատրությունը բաժանման այն էր, որ ես վերջապես ուզում եմ հասկանամ ինչա սիրված լինելը, ինչա նրբություն, ուշադրություն զգալը, ու ինչքան չգիտեմ, չեմ ուզում ասեմ կեղծ, միգուցե այդ ֆորմատը, որտեղ դու հարմարվում ես տարիների ընթացքում ու քո նորման է փոխվում, դու սկսում ես մտածել, որ ճիշտը как будто бы սենց է։ Ընդհանրապես սոցիալական հարթակներում ընտանեկան կոնտենտ վարել, դա ընտանեկան կոմերցիա է, դա մարքեթինգ է։ Երկու հոգի որոշում են իրանց ընտանիքը դարձնել հանրային կոմերցիա, ֆինանս աշխատելու միջոց։ Բայց այդտեղ փչանում է լիքը բան։ Օրինակ ես երբևէ չեմ մտածել իմ ընտանիքը, որը կունենամ, դառնա հանրային
կոմերցիա, որովհետև այդ ընտանիքը ունենալու իր խնդիրներն ու իր պլյուսները, իր մինուսները, եւ երբևէ չեմ մտածել դա ընտրության հարց է, որ դա հանրային դառնա ու ես նաեւ վախում եմ այդ պատասխանատվությունից։ Օրինակ դու ինձ շատ հաճախ ասում ես մասնագիտական, դու գիտես, ես մասնագիտականում ուր եմ հասել։ Ասում ես ինչի՞ չես դասավանդում, չէ՞։ Ոչ թե ես չեմ կարա, ես շուկայում թերևս եթե կա 1000 հոգի, 990-ից հաստատ ավելի լավ կարամ անեմ այդ գործը։ Բայց իմ համար այդ կրթելու process-ը շատ պատասխանատու գործ է։ Ես ասում եմ, արդյոք ես պատրաստ եմ կրեմ այդ պատասխանատվությունը, որ X մարդուն ես կրթում եմ, ինքը գնում է դառնա մասնագետ կամ չի դառնում մասնագետ։ Այսինքն այդ կյանքը հանրայնացնելն էլ է շատ պատասխանատու գործ, էլի։ Օրինակ հիմա coffee house-ի թեման վերենք։ Ես շատ ուրախ եմ, որ Զառան անդրադարձավ դրան, վերջապես, ասենք ինչքան էլ լավն է coffee house-ը, ինչքան էլ ինքը մշակույթ է Հայաստանում փոխել եւ հանրային այդքան երիտասարդների գործի է ապահովել եւ այլն, եւ լիքը պլյուսներով եւ բանով է դրականի դիցքով գծով ինքը 500 միլիոն ու գանք հարկ պետությանը չի վճարել։ Ես ու դու աշխատել ենք Ես ու դու աշխատել ենք, հարկ ենք վճարել։ Իրանք աշխատել են, իրանք եկամուտը դրել են իրանք գրպանը ու չեն վճարել հարկ։ Ու այսօր հանրությունը չի խոսում, որ պետության նկատմամբ սա էլ է պատասխանատու, սա էլ է հարաբերություն առ պետություն։ Պետության նկատմամբ չի կատարել իր պարտավորությունը, այսինքն մի հատ ասֆալտ քիչ է արվել, մի հատ մանկապարտեզ քիչ է վերանորոգվել, մի հատ X բան պետության երկրի լեվելում պակաս է արվել, որտեղ մի հատ X կազմակերպություն 500 միլիոն հարկ է հագցրել ու չի վճարել։ Ու մարդիկ դա դարձրել են ոչ թե ինչ են խոսում։ Վատ է, որ չեք վճարել, ասում են մենք ձեր հետ ենք։ Հասկանում ես, մենք ձեր հետ ենք։ Բլոգերները, ես ինչի եմ սրան տանում։ Բլոգերները, ովքեր ունեն աուդիտորիա, ում հետևում են, այսօր կանգնած փոխանակ ասեն Okay, մեր coffee house-ն սիրում ենք, պուպուշա լավն է, բայց տղերք վատ է կարել, որ չեք վճարել այդ հարկը։ Տարեք վճարեք այդ հարկը, ու էլ չկրկնեք այդպես բան, ժողովուրդ, լավն է, պուպուշա լավն է, պաչենք, սի բոլորս օգտվենք, գնանք օգնենք, որ արագ ծախի այդ 500 միլիոնը տանի վճարի։ Փոխանակը տենց մոտենան, ասում են coffee house-ը փոխել է բան, միջավայր Հայաստանում, հա, փոխել է։ Բայց միևնույն ժամանակ ունի նաև բայց պետության նկատմամբ ինքը անպատասխանատու վերաբերմունք է ցուցաբերել։ 500 միլիոն էդի Դե հա։ Եվ այլն։ Եթե Նառան կարա ամեն ամիս պետությանը 200,000 դրամ հարկ ուղարկի, ուրեմն միլիարդների եկամտաբերություն ունեցող ընկերությունը չպետք է իրավունք չունի եւ առհասարակ ոչ մեկ իրավունք չունի գողանա պետությունից։ Ու իրանց ֆոնի վրա այն օրը նայում եմ այն մեդալի հակառակ կողմի աղջիկը Աննա դերասանուհին Տոմսերի վաճառքից 40 միլիոն հարկ է վճարել պետությանը կինեմատոգրաֆիայի գծով եւ այլն, ու ինքը ասում է ես առաջնորդվում եմ մի հատ խոսքով ԱՄՆ նախագահներից չեմ հիշում ում խոսքն է, մի հարց է ինչա քո պետությանը, ինչ պետք է անի պետությունը քո համար, այլ դու արա այն ինչ որ դու պետք է անես պետության նկատմամբ, այդպես որ մի հատ միտքեր ականջս բռնեց, երկու հակառակ բևեռներ, ոչ մեկի աղջկան չցիտեց։ Առհասարակ ես առաջնորդվում եմ մի փիլիսոփայությամբ, որն է Քենեդու խոսքերը, մի հարցրու քո երկրին ինչ կարող է անել քո երկիրը քեզ համար, հարցրու դու ինչ կարող ես անել քո երկրի համար։ Ոչ մեկ, բացարձակապես ոչ մեկ չցիտեց որպես լավ օրինակ, որ այո, եթե դու տոմս ես վաճառել 1 միլիարդ հատ, դու պետք է այդ տոմսի հարկը մուծես պետությանը, որովհետև այդ պետությունն է հնարավորություն տվել, որ դու այդ անտեր կինոն նկարես, եւ այդ պետությունն է իրականության մեջ Նազիկին հովանավորել, որ ինքը գնացել է չեմպիոն է դարձել եւ այլն, ամեն մեկի անհատական գործողությունը պլյուս պետության գործողությունը։ Ոչ մեկ չցիտեց այդ աղջկան։ Բոլորը ցիտում են, որ coffee house-ը լավն է, պուպուշա, հասկացանք, բայց coffee house-ը մենք էլ ենք խմում ամեն օր։ Բաց չէր լինի, որ առավոտ խմեինք, նոր գայինք։ Ավելի բան կլներ։ Հեսա կգնանք իդեպ խմենք։ Բայց մարդը հարկ է թաքցրել պետությունից։ Պատերզի, օքեյ, պատկերացրու դու ես, ունես համընկերական հարաբերություններ, բրենդի, չգիտեմ, հիմնադիրների մարքեթինգային թիմ, դե իրանք մեծ թիմ ունեն հավանաբար։ Կամ բլոգերսկի ինչ որ ամբասադորսկի կոնտրակտ ունես, որ էլի հիմքում չեմ անի երկարաժամկետ ինչ որ հարաբերություններ եւ այլն։ Քո գործողությունները։ Ես որպես մարքետոլոգ, այո, շատ լավ գիտեմ, որ լիքը մարդիկ անդրադարձել են, որովհետեւ իրանք բրենդի ամբասադորներ են, այսինքն մշտական գովազդատուներն են իրանց հանդիսացել, իրանց եկամուտի մեծ կլորիկ աղբյուրը։ Անջան, ես ուղղակի մի հատ օրինակ բերեմ,
որ դու պատկերացնես ես ինչի չէի անի։ Ես իմ կյանքում ունեմ տաբուներ։ Ոլորտներ, որտեղ օրինակ ինձ միլիարդ են առաջարկեն, ես չեմ մտնում։ Օրինակ կազինո։ Ես ունեմ հնարավորություն իմ մի տարվա աշխատավարձը Եռամսյակում գեմբլինգ ոլորտում աշխատելու, բայց ես չեմ գնում դրան, որովհետև ես ինձ համար տաբու է։ Կազինոն ինձ համար տաբու է, իմ նառայի համար։ Ես չեմ մտնում այդտեղ։ Այսինքն այդտեղ գալիս է քո արժե համակարգին։ Եթե ինչ-որ մի բան քո արժե համակարգին չի հարում, չի խաչում, ինչքան էլ գումար վճարեն դրա համար։ Բայց ինչ կանեիր կոնկրետ։ Ես ուղղակի կասեի, եթե պատկերացրու դաժե ամբասադորը չես բրենդի, ընկերն ես բրենդի, աննադիրների, չգիտեմ։ Եղել է իրավիճակներ, որ իմ ընկերները իրանց գործունեության մեջ, օրինակ այս վերջերս մի ծանոթ մարքետոլոգ աղջկա, վարած, ով Հայաստանում շատ պոպուլյարն է, ինչ-որ շղթայական գործեր ունի եւ այլն եւ այլն։ Առիթ եղավ իր բիզնեսներից մի քանիսի հետ, բիզնեսի տերերի հետ շփվելու, ես հասկացա, որ ինքը դժգոհ են բիզնեսի տերերը իր կատարած աշխատանքից, իր ֆորմատից։ Ես որպես լավ ընկեր, որպես համակոլեգա, իրան ասացի լսի, այս քո վարած քաղաքականությունը կամվերնի, մարդկանց չի գոհացնում։ Դու ինձ ուղարկում ես այդ մարդկանց հետ շփվելու, ասում ես, որ իրանք վաու քեզանից գոհ են, ես գնում եմ այդ մարդկանց հետ շփվելու, իրանք ասում են ինքը լավ մարդ է, պուպուշա, լավն է, մերն է եւ այլն, բայց գործը լավ չի արվում։ Ասում եմ, ինչի՞ չեք փոխում, ասում եմ, դա նես չի, որ իրանից լավ անող կա շուկայում։ Մարդկանց տուպիկ պատասխան։ Ասում եմ, արի բան փոխի։ Ասում եմ, հա, դավայ փոխենք, բան, գնում ենք գործի դաշտ արդեն որ պետքա փոխենք, ես ասում եմ, գիտես, քո այս որակի մասնագետով ես այս արդյունքը չենք կարա մենք ստանանք։ Պետքա մասնագետին փոխենք, հետեւաբար դու պետքա սկսես ավելի գումար դուրս տալ, քան որ եկամուտից այդ գումար պետք է, ասում եմ, չէ, ես չեմ կարա։ Ես գիտես ինչ արեցի։ Փոխեմ, ձրի ինչ ասես, փոխեմ։ Գիտես ինչ արեցի։ Ասի կներես մենք իրար չենք կարա համագործակցել։ Դա իմ հավելյալ եկամուտի աղբյուրն էր։ Հավելյալ։ Մի օր ավելի շուտ տուն ունենալուս եկամուտի աղբյուրն էր։ Բայց ամեն բան չի, որ դու կարաս անես գումարի համար։ Դա ասցի մենք քո ճանապարհով, ես իմ ճանապարհով։ Այսինքն ոչ մի բան չէր գրի, թե ինձ թերևս սենց ասեմ, ինչ լավ ճանաչելով ինձ լռելը մի քիչ դժվար է, անկեղծ կապ չունի ով է դիմացած։ Մենք շեշտեցինք այդ բանը։ Եթե շատ օրինակ ենթադրաբար պայմանական ես Coffee House-ի տղաներից մեկի շատ մտերիմ լավ ընկերն ունեի, ես կլռեի, երևի կլռեի, չի անդրադառնա ոչ մի տեղ, ոչ մի զրույցում չի անդրադառնա, ոչ մի հանրային խոսքում։ Եթե իրանց այդ գործընկերային հարաբերությունների մեջ լինեի, օրինակ իրանց մարքետոլոգը լինեի, ասես որպես մասնագետ եմ ասում, այն ինչը իրանք արեցին այդ արշավը, իդեալ է իրանց մարքետոլոգին կարելի է պրեմիա տալ։ Ինչ մասնա խոսքը։ Այս հարկերի թեմայով ինչ են արել որ։ Իրանք սկսեցին TikTok-ում շատ ուժեղ սովորական մարդկանց, իմ ու քո նման մարդկանց միջոցով, այդ հավանաբար իրանց աշխատողներ եւ այլն չեմ խորացել, չեմ էլ ուզում խորանամ, սկսեցին բան էմոցիա share անել, էմոցիայի մարքեթինգ անել, երգեր, որ փակաբանը իրանք կանգնած են տխուր են եւ այլն, տարբեր ռիլեր պատրվեցին, այսինքն իրանք թույլ տվեցին մարդիկ այդ էմոցիան ապրեն, որ Coffee House-ը մշակույթ է փոխում, որը իրականում այդպես է, takeaway-ի եւ առասարակ սուրճի մշակույթ, իրանք այդ էմոցիան այնքան տարածեցին, որ էմոցիայի էյֆորիայի տակ կորավ, որ իրանք 500 միլիոն փող են պետությանը գցել։ Իրանք դա արեցին բլոգերների, այդ իրանք ամբասադոր բլոգերների միջոցով, ինֆլուենսերների միջոցով եւ այլն, ռեսպեկտ բանի, մարքետոլոգի համաձայն ես ճիշտ էր։ Եթե գործնական իմաստով, որպես մասնագետը մասնագետին իդեալական էր ամեն ինչ արված։ Դրանից լավ չէր կարելի անել այդ պահին։ Բայց ճշտի իմաստով, բայց երբ որ գալիս ենք մարդկային արժեքներին, նառան ով որ այդ ամբասադորներ եւ նառան ով որ իրանց մարքեթինգը կլիներ, կարող է ես չանեի այդ մարքեթինգը։ Այդ պրինցիպի հարցով, այդ անհատական արժե համակարգի սկզբունքայնությունը, հա, ու լիքը հարցերում իմ սկզբունքայնությունը այդտենց իմ գծից եւ իմ ճանապարհից շեղել է, բայց ես գոհ եմ դրա համար, որտեւ այդ ճանապարհից շեղվել եմ, հայտնվել եմ մեկ այլ ուրիշ ճանապարհում, որը ավելի արդյունավետ է եղել։ Այսինքն այդ պահը ճիշտ գնահատելու քո արժե համակարգի, չերես քո արժե համակարգի ֆիլտր անցկացնելը։
Դրա ֆակտորում, դրա իրականության մեջ երբեք այդ ճշտախոսությունը չկորցնելը։ Որտեվ եթե ես միշտ ասում եմ, էլի, ես չէի կարող խոսեի պատերազմի մասին, եթե ես պատերազմի չմասնակցեի։ Ես այտենց սկզբունքային հարց ունեմ, էլի, դու չես կարող խոսես մի բանի մասին, որի մեջ չկաս։ Դրա համար տեսակի հարց է։ Հարաբերություններից հասանք կոֆի հաուս։ Հասանք պատերազմ։ Ես համ չէի հասկանում ոնց էս հարցը ինտեգրեմ, բայց ռասուր մենք խոսեցինք պատերազմից, մենք պատերազմի օրերին ենք դե ծանոթացել ու մեր ընկերությունը։ Այո, Այն ժամանակվանից է 20 թվականի։ Շուտով 5 տարին է լրանում մեր ընկերության համատեղության, որովհետև մենք մեր այդ առաջին իսկ օրերից ուղղակի համատեղվել ենք։ ընկերությունից այն կողմ մի հատ ինչ-որ բան։ Մենք ծանր օրեր ապրեցինք պատերազմի օրերն այդ շրջանում ու էլ ավելի ծանր պատերազմից հետո։ Համ անձնական խնդիրներ եղան, համ ընդհանուր այդ վիճակը շատ դժվար տանել էր։ Ես ու դու փորձում ենք ամեն ձև մեր բնականon այդ жизни деятельности, հա ինչ-որ մի բան, որ իմաստ է տալիս այդքանից դա քո կյանքին ամեն ձև փորձում ենք ինչ-որ բան գտնեինք, պահպանեինք, այդ նոր տարվա մեր նվերներ առնելը։ Ես իմաստ էի գտնում այդ օրերին մենակ, երբ որ նայում էի ողջ մնացած տղաների վիդեոները, ոնց են իրենք իրար գտնում, ուրախանում իրարով, ինձ թվում էր երևի այսքանից հետո կյանքի իմաստը մենակ սա կարա լինի։ Բայց դու կրկնակի ծանր օրեր ունեցար։ Դու ունեցար շատ ծանր էպիկ բաժանում պատերազմից հետո։ Երբ որ ունել ես ծանր շրջան, դու լինում ես ցավի մեջ, ընկճախտի մեջ, քո առաջի էմոցիոնալ, հա, քո պսիխիկայի առաջի ռեակցիան ո՞րն է, ըստ քեզ կողքից նայելով։ Բարդ հարց ես տալի, եթե հաշվի առնենք, որ մի հատ փակվում եմ, ապրես, առաջին ռեակցիաս փակվում եմ։ Կարամ տուպը ոչ մի տիպի, ես տեսնեմ, որ դու զանգում ես, ես գիտեմ, որ դու անհանգիստ ես, դու զանգում ես, ես չպատասխանեմ։ Ես իմ համար միևնույնն է դառնում։ Ես բարձր պատասխանատվության զգացողություն ունեմ, այդ этаպում ես դառնում եմ աշխարհի ամենաանպատասխանատու մարդը, իմ համար կարևոր, ես կարող եմ ուղղակի գործի չգնամ, առանց ասել, առանց ոչ մի բան, ոչ մեկին ոչ մի։ Ես տուպը կարամ հեռախոսս դնեմ բան, սամալյոտի ռեժիմ։ Այդ իմ առաջի ռեակցիան է։ Ինչի է տենց։ Ինչի ես դու ցավը բան հարցալիս, իսկ ինչի ես տենց ցավը ապրում։ Պրետենզիա չի, ինչի ես տենց ցավը ապրում։ Նայ, ես շատ ուրախ եմ, որ դու առաջի կետով նշեցիր, որ դու փակվում ես, որովհետև իրականում չէի սպասում։ Ինձ թվում էր ուրիշ տեղ կգնաս, ու ինձ թվում էր ես քեզ պետքա բերեմ նրան, որ դու փակվում ես։ Դու փակվում ես, այո, ու այն մարդիկ, ովքեր քեզ սիրում են, իրանք դու ցավ ես պատճառում, իրանք տեսնում են, որ դու ցավի մեջ ես, արդեն դա ծանր է, բայց դու չես թվում, որ քեզ օգնեն, ու դու չես թվում դաժե քո ցավը կիսել որևէ ձևով։ Հա, ու սենց պատավակի շարվում, ու այդ մարդը մնում է շվարած առանց հասկանալու ինչ հա, բայց դա շատ կարճ է տևում։ Ցավի մեջ կարճ երկար։ Չէ, կարճը ոչ թե ցավն է կարճ տևում, այդ փակման process-ը։ Նա ես ինքս իմ մեջ այդ ցավը ապրում եմ, ապրել ցավ կա, որ մինչև հիմա եմ ապրում, դες դրա մասին չի խոսքը։ Ասես այդ առաջին հարվածը ցավի վերցնում եմ, հետո ինձ որոշակի հարցեր տալուց հետո բացվում եմ, օրինակ քիչ-քիչ բացվում եմ այն մարդկանց նկատմամբ, ովքեր որ կարան մտնեն այդ իրավիճակի մեջ։ Օրինակ շատ հաճախ կարամ ասեմ անհիմա չեմ ուզում խոսամ սրա մասին, 2 օր հետո գրեմ պրիվետ, ոնց ես, այսինքն ես բաց եմ, պատրաստ եմ, արդեն կարանք հանդիպենք, ես կարամ քեզ զանգեմ ասեմ անկիշն ես օֆիս, որտեղ բանն եմ խոսալու, այսինքն ես պատրաստ եմ դրա մասին այլևս խոսալու, դե կախված հարցի բարդությունից, ես ցավ եմ ունեցել։ Իսկ այդ մի քանի օրվա մեջ երբ դու քո մեջ ես, ի՞նչ է կատարվում, պրոստը ժամանակը, որտեղ ընթացքը, որտեղ ժամանակը կանգնում է ու դու պրոստը ապրում ես, ինչ է լինում։ Ինքս ինձ հարցեր եմ տալիս, անալիզ եմ անում։ Հետո այդ этаպում միշտ սովորաբար այնպես մարդիկ են հայտնվում կյանքում այդ գրում, որ вообще чужой пахлել, քո հետ կապ չունեն, մեկ էլ այդպես օթից իրանք ուղարկված են, էլի, իրանք այդ մեսեջը քեզ պետքա տան։
Իրանք չեն հասկանում իրենք ինչ են անում, բայց այդ մեսեջը 100% գալիս է ու դու ոնց որ սկսում ես բացվել կտիկը քո համար։ Հենց բացվում է բացեմ։ Ոչ թե ցավ, այլևս խնդիր չի եւ այլն, էմոցիա չկա, բան չկա, էլի չեմ ուզում սենց բաննի, բայց բացվում է։ Որ բացվում է վերադառնում ես կյանք ու սկսում ես, բայց իհարկե ցավի մոդելները տարբեր են։ Օրինակ ես պապայիս մահվանից հետո պապայիս մահվան այդ հանգամանքը, որ ինքը չկա այլևս, ընկալել եմ մի տարի հետո իր մահվանից մի օր առաջ, մահվան օրվանից մի օր առաջ։ Ես այդ էմոցիան այդ օրն եմ ապրել։ Գլացի, ցավի, կորստի այդ մեջիցս հանելու։ Ես մի տարի պապաս չի եղել, ես գիտակցել եմ, որ չի եղել դրա իր բոլոր բարդություններով, խնդիրներով, իր արցունքներով, իր տարբեր իր էմոցիաներով, բայց ցավը ապրել եմ մի տարի անց, այսինքն մի տարի այդ ցավը հետս շալակած ծանրություն որպես տարել եմ, մինչև լացել եմ, ապրել եմ ու դուրս եմ եկել, որտեղ մի հատ խելացի աղջիկ ինձ մի օր ասեց ցավը պետք է ապրել։ Պետք չի վերափոխես, ուրիշ անուններ տաս, շեղես, տանես ուրիշ բանով, անեք ասենք ասում բանես, չէ՞, ցավի մեջ քեզի ծանրաբեռնի լիքը աշխատանքով, որ ժամանակ չունենաս մտածել, սա բոլոր վարժությունները արել եմ։ Օգնեց միայն, երբ որ դու ցավը ապրեցիր։ Ապրի ու անցի առաջ։ Որ մատդ կտրվում է, այդ ախը անում ես, չէ՞, արա այդ ախը։ Որ մատդ կտրվում է, շարունակես այդ ժպտան։ Ախը կա, արա այդ ախը, որ գնաս շարունակես ճիշտ ապրել այդ կյանքը։ Ոտիդ վրա բան ընկնի, քար ընկնի, շարունակես շփտան։ Ավտոն վրայովը տանցնի, հետնես բան թափտես գնաս, չէ, ցավ ես ապրել, ցավ է այդ ցավը։ Ու դու սովորեցի ցավը, շատ լավ է, կոմֆորտ է, երբ որ դու ցավը ցավում ես։ Այտենց ավելի հեշտ ես ադապտացիոն շրջանը ասում, վերջի իրավիճակները գիտես կյանքից, քեզ վկա։ Հա, օքեյ, հաճելի չի, ոչ մի ցավ, ոչ մի չստացված բան հաճելի չի, բայց բռնել էտի ու տենց ծանր տանել հետդ քարշ տալ, չէ, ապրի, ավելի լավ է հեշտ է, ավելի լավ է 2 օր, մի շաբաթ ապրես էտի, շարունակես կյանքդ, քան դու մի ամբողջ կյանք հետդ քարշ տաս ապրես, դրա էմոցիան, դրա բացասական հետևանքները, դրա վախերը, դրա կոմպլեքսները հետդ տեստանես ու չկարողանաս այնտեղ որտեղ պիտի հաջողեիր, այդտեղ հաջողեիր։ Օրինակ ռադիկալ որոշումներ եմ սկսել այս տարիքում կայացնում։ Օրինակ գործս դուրս չի գալիս, всё, փոխում եմ։ Կապ չունի, որ այդ աշխատանքը օրինակ ինձ ուսուցիչ Հայաստանի մակարդակում ուսես թոթոլ եկամուտ է բերում։ Չէ, կներեք, ես հաճույքով չեմ գնում գործի։ Ես չեմ կարողանում ապրեմ այդ գործով։ Իսկ եթե այսօր իմ կյանքում չկան ուրիշ բաներ, դոմինանտը գործը, սա ինքը պետք է լինի իմ սնուցման աղբյուրը։ Ինքը սնուցման աղբյուրն է, հա, քո ծանր շրջաններում։ Հա։ Ես սենց ասեմ, ես խորին համոզմունք ունեմ, որ մարկետոլոգ չեն դառնում կրթվելով։ Այդ քո տեսակա կամ դու այդպիսինն ես, դու կարաս այդ գործի մեջ խորանաս, սովորես, գնաս, զարգանաս, գիտես ինչքան եմ խորացել, ինչքան ներդրում եմ արել, կամ չէ։ Այդպես մեկ է սերզի մասին եմ մտածում, վաճառքների։ Միանշանակ։ Այդպես կամ դու կարաս դա, կամ դու չես կարա դա դառնաս։ Չես կարա։ Всё։ Կարաս գնաս ֆանագրամայի տակ երբ ձայնագրվես երգես։ Դες ես թերևս իմ կյանքի լավագույն բանը պարգևը որ կա, դա իմ մասնագիտությունն է, որտեղ մենք իրար հետ շատ ընտրել ենք իրար, ես դες մի հատ Facebook-ում, Instagram-ում ստատուս ունեմ, որ ես իմ մասնագիտությունը չեմ ընտրել։ Մենք իրար ենք ընտրել, ինքը ինձ ընտրել, ես իրար եմ ընտրել, ու մենք լրացնում ենք ու հաջողության բանաձևն ու գաղտնիքը տեղա, որ մենք կարողանում ենք իրար լրացնենք։ Ու քո այդ բոլոր որակները, որոնք միգուցե քեզ խանգարում են անձնական կյանքում, հա, այդտեղ ամենաօգտակարն են։ Դրա համար այդ ու դաժե ասեմ, իրանք ձևավորել են այսօրվա քո բնավորությունը, որը միգուցե այդպես է քեզ խանգարում, բայց այսպես շղթայով վերադառնալով առաջին կետին օգնում է քեզ գործի մեջ։ Դրա համար այն վերադառնալով են հնազանդ բառի առողջ հարաբերությունները ոչ անկոնֆլիկտ, որտեղ անկոնֆլիկտ հարաբերություններ չեն լինում ցավոք։ Առողջ հարաբերությունները, երբ որ դիմացինդ քեզ կարողանում է ընդունի, այնպեսին ինչպեսին որ դու կաս, դու էլ իրան ես կարողանում ընդունել, այսինքն այդ ինքնափոփոխման process-ի դոմինանտ շեշտադրում չի լինում, որ դու պետք է սա փոխվես, որ մենք, որ դու ցենց է, այլ այդ հնազանդության մոդելի մեջ գալիս է հարաբերությունների պաշտման process, այսինքն ոչ թե
սա արա, որովհետև ես քեզ ասել եմ, որ դու անես, որ իմ էգոն շոյվի, նույնը կապ չունի աղջիկ տղա, երկուսն էլ ասում են, աղջիկն էլ է լիքը բաներ ասում իր էգոն շոյելու համար։ Այլ փորձում են իրար չկորցնելու, իրար չցավացնելու, այդ կլորության շրջանակներում սկսում են իրար տաշել, այդտեղ մեկը տերնա, մեկը հնազանդն է, այդ գաղափարում տերին ու հնազանդին։ Վերադարձա էլ այդ տերին։ Ես մեզ սիրուն բան եմ, ոչ այդքան վաղուց ինձ մեջ շատ սիրուն բան են ասել տեր ու հնազանդ մոդելի մասին։ Կարող ինչ որ տեղ ինչ-որ բան սխալ ասեմ, բայց նախկինում չի եղել տղամարդուն դե քահանան հարցնում է, չէ՞, տղամարդուն տերես, կնոջը հարցնում է հնազանդես։ Նախկինում ինձ ասել են, որ երկուսն էլ հարցել են եւ տերես եւ հնազանդես, որովհետեւ նա ով տեր է, նշանակում է դե պատասխանատու է, չէ՞, այդ իմաստով տեր։ Հետևաբար ինքը պատնա, որի վրա պետք է հնազանդը հենվի։ Բայց չէ՞ որ տեր եղած մարդն էլ երբեմն ունենում է թուլության շրջաններ, ու ինքն էլ պետք է ինչ-որ մեկի վրա հենվի, ու երբ որ ինքը կարիք ունի ինչ-որ մեկի վրա հենվելու, այդ հնազանդը պետք է եւս իրան տեր լինի։ Ու իրանք այդ ամենը sense 100% փոխադարձության մեջ պետք է լինի, երկուսն էլ պետք է լինեն իրար տեր, միանշանակ, ու միանշանակ երկուսն էլ իրար Երբ առողջ հարաբերություններ էր, այդ ասում են նախկինում եկեղեցում տենց են հարցրել երկուսն։ Ես անկեղծոց տեղյակ չեմ, կարամ հետաքրքրվեմ։ Բայց այդ եկեղեցական տեր ու հնազանդի գաղափարը շատ լավն է, եթե դու իրան ճիշտ այդ ընկալման մեջ ես տեսնում։ Դա բավականին հարթեցնող է դաժե հարաբերություններում, բայց ցավոք, շատ անգամ եկեղեցական հայրերի կողմից այդ տեր ու հնազանդի բացվածքը չի տրվում այս ճիշտ ռակուրսից։ Դրա համար այդ տղամարդկանց հայ իրականության մեջ հատկապես այդ դաստիարակության այդ process-ում այդ տերը մատուցված է որպես տղամարդը կարա խփիել, կարա ջարդիել, կարա տեր բարի ուղիղ իմաստով տեր եմ, բանն է, դու էլ ապրանքս ես, հա, գիքորնա, ինքը ծառանա կամ տղամարդկանց բան չէ, վեշն ես տան, ամբուշկեն ես, ոնց որ մի հատ այս բանն է, սիրուն լուսամփոփն է, որ ստեղ դրված է, դու էլ մի հատ սիրուն լուսամփոփ տարվում ես, դրվում ես իրանց տան մեջ, ով որ պետքա մոռանա իր անձնական կյանքի, անձնական տիրույթը, իր գործը, սեփական անձը զիջի, հնազանդեցնի իրոջ կամքին, չկա տենց բան։ Մենք ուրիշ տոքսիկ բան էլ կա, այդ երթման մեջ է ամուսնական ասում է նո բարերս խալի իհարկե կասեմ, բայց միտքն է որ աղքատության օրերին, հարստության, հիվանդության, առողջ եւ այլն, երջանկության ու դժբախտության բոլոր օրերին երթվում եմ լինել քեզ հետ եւ այլն, միտքը էս է։ Ու երբ որ հարցը հասնում է նրան, որ դրվում է հարցը, որ կամ պետքա սենց լինի, կամ մենք ստիպված կգանք բաժանման, կնոջը հատկապես այդ հարցադրումը դրվում է, բա դու երթում ես տպել, որ դու լավ ու վատ օրերին էլ կլինես, բա հիմա վատ օրեր են։ Հա, բա տղամարդուն չէր, հա, մենակ կինն էր երթվել, հա։ Խեղճ կին։ Հետո ես ուզում եմ շեշտեմ, որ ստեղ կա մի հատ շատ թյուր ընկալում, շատ տոքսիկ ընկալում։ Այդ երբ որ ասում են ուրախության ու դժբախտության օրեր, նկատի ունեն, երբ որ երկուսով ապրում են դժբախտության ոչ թե առանձին տղա։ Այո, ոչ թե տղամարդը կայֆով իր ապրում է, իր մոտ շատ ուրախության օրերն, իսկ կնոջը դժբախտ կամ ուրախ լինելու վրա ինքը ընդհանրապես։ Դե այստեղ է գալիս է արդեն այդ հարաբերությունների միքսի պահը, եթե մարդիկ իրար սիրում են ու իրանք իրար հետ առողջ հարաբերությունների մեջ են, քո տխրությունը իմ տխրությունն է դառնում, իմ ուրախությունը քո ուրախությունն է դառնում, այսինքն այդ գաղափարը գալիս է համընդհանուր է դառնում։ Նարա, կրիսական բլից։ Դավայ։ Քո top 3 պրետենզիաները Աստծուն։ Ես Աստծուն պրետենզիաներ չունեմ։ Չունես։ Պատերազմ, սով, դժբախտություն։ Ես մի հատ կատարյալ ճշմարտություն գիտեմ։ Ես քեզ շատ էմոցիոնալ բան եմ ասելու։ Անգամ երբ որ պապաս մահացավ, ես հիշում եմ իմ բոլոր աղոթքները, ես ասել եմ քո կամքը բարի է, եթե այսպես եղավ, ուրեմն ճիշտը սա էր։ Դու գիտես ինչքան ցավոտ էր եղել։ Ու մի հատ էլ բան պատմեմ իմ մասին ծիծաղած։ Ես ցանկացած հարաբերություն որ սկսում եմ, շփում։ Հարաբերությունը շատ գլոբալ, ասենց հիմա որ այս վիդեոն նայենք, իսկ թվա 800,000 հարաբերություն եմ ունեցել, ցանկացած շփում։ Եթե ես զգում եմ, որ կարա այդ մարդու նկատմամբ իմ մոտ ինչ-որ էմոցիոնալ տաքացում գնա, ես մի հատ աղոթք եմ անում։ Էդի կարա լինի գիշերը, չեմ գնում մոմվառում պատարակ կազմակերպում, չէ։
Սմոստված ջան, եթե իմը չի, խնդրում եմ, էլի ինձանից հեռացրա, որովհետեւ հավես ու ժամանակ չունեմ այդ էմոցիան ապրելու։ Եթե իմը չի հեռացրա, ես գիտեմ, ես հավատում եմ, որ իմ համար պահված կա այդ մեկը, որ գալու է իմ կյանք, անգամ իր հետ խնդիրները իմ համար այդ անցնելի է լինելու, այսինքն լինելու է մարդը, ով որ պետքա լինի իմ կողքին։ Ու ի զարմանս ինձ եւ ի գոհունակությունս ինձ ես քեզ շատ եմ դու։ Բոլորին հեռացնում է։ Դեռ ոչ մեկ չի մնացել։ Ու ինքան սիրուն է հեռացնում։ Մոմենտալնի, ասում շաբաթօրը բանն եմ պլանավորած, այսօր չորեքշաբթի է։ Եթե իմը չի, նենց արա, որ այդ շաբաթը չգա։ Ու այդ չի գալ այդ շաբաթը։ Okay. Ինչ են ասում, որ ֆեմինիզմը 21-րդ դարում այլևս պետք չի։ Որովհետև կինը ինքնաճանաչման հասել է։ Համաձայն ես այդ մտքի հետ։ Հա, Համաձայն ես։ լավ։ Ես այդ ֆեմինիզմի հիմքում որն է եղել, կանոչ իրավունքների այդ բանն է եղել։ Հիմա կինը բավականին այդ իրավունքի ճանապարհով է գնում եւ ի վերջո կինը սկսել է իրան արժևորել։ Կինը իր գինը, որպես կին արարված, գիտի։ Կարող է չենք լայն մասաների վրա չենք խոսում, ամեն տոկոսայնության մասին ենք խոսում, կինը գիտի ինքը ով է հիմա։ Ինչես կարող ասես 20 տարի առաջվա կինն ու այսօրվա կինը նույն մակարդակում են։ Կինը գիտի այսօր ինքը ով է ու ինչ պահանջներ ունի կյանքից։ Ես համաձայն չեմ, բայց օքեյ։ Երեք բան, որ քեզ ամենամեծ հաճույքն են պատճառում։ Քաղցր ուտելը, ճամփորդելը, որ ինձ գրկում են։ Բայց սիրած մարդիկ էլի, իմ մարդիկ, որ ինձ գրկում են։ Կադրը խախտվեց աննա։ Ոսա դնանք քաղցրն ուտենք։ Հա, շատ հետ նստանք դեռ չէ։ Ճիշտ է։ Ինչի համար բոլոր մեծերը պետքա ներեն իրենց ծնողներին։ Չհասկացա։ Բոլոր մեծ մարդիկ հասուն։ Ինչի համար բոլոր հասուն մարդիկ պետքա ինչ արածի համար պետքա ներեն իրենց Չես խալես ծնողներին։ ձևակերպում հարցը։ Ты հասկացար, չէ՞։ Հա, բայց ճիշտ Русалина просто ձևակերպի։ говорят, за что все взрослые должны простить своих родителей. Դե հիմա հայերեն տուր այդ հարցը։ Ինչի համար բոլոր մեծերը, հասունները, adult-ները պետքա ներեն իրենց ծնողներին։ Ինչի համարը չգիտեմ, բայց ինձ համար, իմ համար ծնողը, հայրենիքը ու հողը բարձրագույն արժեքներ են, անբեկանելի արժեքներ են, անվերապահ սիրո արժանի են, սեր, որը գիտես կա, չէ, տենց հիվանդագին սեր կա, որ ոչինչ բան չի հաշվի առնում, իրան կարա վատ լինի, բայց այդ սերը ինքը զգում է ու ինքը բան չի ուզում փոխի։ Իմ համար այդ երեքը ծնողի գլխավորությամբ այդպիսի սիրով են սիրված։ Օրինակ ես երբեք չեմ քննարկում, ես կարամ տարակարծություն ունենամ ծնողներիս հետ եւ այլն, բայց իրանք միշտ ճիշտ են իմ համար ու իրանք ասած առանձնացված են։ Դրա համար ներել, չներել, ես անգամ չեմ խորանում, իրենք ասած առանձնացված բարձրագույն արժեքներ են։ Даже այդ կատեգորիայից ներողի դուրս են։ Դուրս են։ Ու էլի հետ որ գամ Բիբլիային, պատվիրաններից մեկն է, չէ, ասում է պատվիր քո հորն ու մորը, որ երկար տարիների կյանք ունենաս։ Իմ համար մամա, պապա, ծնող այդ պատվելու գաղափարը վեր է ամեն ինչից։ Ու այդ նույն սիրով ես նաև հայրենիքն եմ սիրում ու հողն եմ սիրում։ Այդ երեք բանը։ Հայրենիքի մասին ինչի համար ես դու շնորհակալ 2018 թվականին։ Այդ հեղափոխության ժամանակներն էր, չէ։ Քո հետ եմ ծանոթացել, չէ, չէ, մենք պատերազմի ժամանակ այդ պատերազմի իրականում 2018-ը հայ իրականության համար բեկումնային էր։ 2018-ից հետո մարդիկ իրավունք ստացան խոսելու։ Թերևս մենակ դրա համար։ Ու այդ իրավունք ստացան խոսելու հետևանքով մենք իմացանք, թե ինչքան տգետ ազգ ենք մենք։ Կներեք։ Որտեղ մեր խնդիրները նրանում էր, որ մենք չէինք խոսում, մենք չգիտեինք,
18-ին եկան համոզեցին, որ մենք բոլորս կարանք խոսենք, ու հիմա բոլորն են խոսում է եւ տգետը եւ անգետը, ու այդ տգետի ու անգետի խոսքը այնքան շատ է, որ այդ միքսում դու հասկանում ես, որ դու համա քաղաքական, համա երկրային, համա պետական խնդիր ունես, քո ազգը տգետ է։ Բայց խոսքի իրավունք ունենալը կարևոր է ամեն դեպքում։ Միանշանակ, պետք է խոսային, որ իմանանք տգետենք, որ մի բան անենք։ Ամենաանարդար բանը, որ քո հետ պատահել է։ Չկա տենց բան։ Ինչ եղել է, թույլ եմ տվել։ Ինչ եղել է, դրանից մի ինչ որ դաս քաղել եմ ու անցել եմ առաջ, թերևս այսօրվան առային, այս մտածողության եւ այս դիրքին առային, այդ անարդար բաներն են հասցրել այստեղ։ Ուրեմն ճիշտ է եղել, որ եղել է։ Կնոջ մեջ ամենակարևոր հատկությունը։ Սիրել է։ Իսկ տղամարդու մեջ Սիրել է։ ինչ հատկություններ պետքա ձեռք բերես, որ դառնաս քո երազանքների աղջիկը։ Ես հիմա իմ երազանքների աղջիկ։ Մուա! Ապրես։ Կարամ վաղը ավելի լավը լինեմ, բայց այս պահին ես իմ երազանքների աղջիկն եմ։ Եվ վերջին հարցը իմ սիրելի Յուրի Դուդից։ В чем сила։ Իմ համար իմ ուժը իմ հավատքն է։ Մենք այսօր Սուրբ Դատիկի օրնենք։ Հա, ու դա իմ կյանքի բոլոր դժվար եւ հաջող ընթացքներում ես միշտ վստահ եմ եղել ու այդ հավատքն է եղել։ Լավ բանից առաջել, վատ բանից առաջել, ուրախից էլ, տխուրից էլ առաջել, ես միշտ մի հատ հայացքս, կարա ֆիզիկապես հայացքս չէ, ներսից հայացքս բարձրացնում, ասում եմ Աստված ջան, այդ իմ հավատքն է։ Դեռ ամոթով չեմ մնացել։ Եթե խնդրի մեջ եմ եղել, դուրս եմ եկել, ցավի մեջ եմ եղել, մխիթարվել եմ, ուրախության մեջ եմ եղել, օրհնվել եմ ու դա կարողացել եմ տարածել միջավայրիս վրա։ Դրա համար երևի հավատքս։